Բարև ձեզ հայեր ջան, այսօր այս տեսահոլովակի ընթացքում կցանկանայի ասել, թե ինչի համար է մեզ պետք հայոց պատմությունը։ Կան շատ մարդիկ, շատ անձնավորություններ, ես կոնկրետ մարդկանց, կոնկրետ անձնավորությունների նկատի չունեմ և հոծ բազմություն կա, որ մտածում է, թե հայոց պատմությունը նշանակություն չունի մեր համար և մենք պետք է ապրենք ներկայով։ Այդ մտածելակերպի տեր մարդկանց համար ասեմ, որ դուք չարաչար սխալվում եք, քանի որ երբ որ ամեն մի ազգի, ամեն մի ներկայացուցիչ չիմանալով, թե ինքը որտեղից է սերում, իր ազգի ինքնությունը, թե որտեղից է գալիս, ինչ է անում և պատմության էջերից դասեր չի կարողանում քաղել, էլի ու էլի նույն սխալները ամեն դար, ամեն ժամանակ կրկնում է և որոշ ժամանակ կարող է գալ այդ դասերը չսերտելու համար, նույնիսկ գոյությունը չկարողանա պահպանել և հետագայում պատմության էջերի, միայն պատմության էջերում գրվի այդ ազգի կամ այդ ցեղի մասին։ Ես այս ամենը հայոց պատմության էջերում, հայրերի պատմության էջերում այն բանի համար եմ անում, որ բոլոր հայերը տեսնեն, թե մենք ինչ ազգի ժառանգներն ենք և որտեղից ենք սերում, որտեղից ենք գալի և պատմության էջերի սխալները պետք է տեսնել և այդ սխալները պետք է աշխատել չկրկնել։ Այդ պատճառով ես ձեռնարկել եմ այս գործունեությունը, ես ուսումնասիրել եմ հայոց պատմության ակունքները և ունեմ հայ ազգի ժառանգության գաղափարը և կրում եմ այդ գաղափարը։ Դրա հիման վրա ես հիմնականում այժմ ես այս պատմական էջի գործունեությունն եմ վարում և ցանկանում եմ ավելի ընդլայնել հետագայում, եթե ավելի ինչ-որ գործունեություն ստեղծվի, ես հանրությանը կհայտնեմ և կխոսեմ այդ թեմայի շուրջ։